Արթուր Խաչատրյան Հարցս ուղղում կառավարության ղեկավարին Պարոն Փաշնյան այսօր դուք այստեղ խոսեցիք քաղաքացիների հարկ վճարելու պարտականության մասին Ինձանից ու ձեզանից շատ շուտ դեռ քենզներ ասել որ մահնու հարկեր նախուսափելի են Բայց դուք չխոսեցիք պետության պարտականության մասին երաշխավորելու մարդու աշխատանքի իրավունքի իրացումը Եթե տարեկան տասնյակ հազարավոր մեր հայրենակիցներ մեկնում են արտագնա աշխատանքի, նշանակում է կառավարությունը թերացել է իր այդ պարտականությունը կատարելու հարցում։ Լավ, կա արտագնա աշխատանք, կա ներգնա աշխատանք։ Ես ՊԵԿ եկամուտների կոմիտեից հարցում եմ արել Հայաստան արտագնա աշխատանքի եկած օտարերկրացիների մասին։ 23 թվականին ունենք 26224 մարդ։ Բելարուս 403 հոգի, Իրան 1166, ենթադրում եմ մեր հայրենակիցներն են, Ուկրաինա, Ռուսաստան 19979, Սեշելյան կղզիներ մի հոգի, ոչ որ եկել են, այստեղ աշխատում են, Հնդկաստանի Հանրապետություն 1106, 1106, նրանք ովքեր Երևանում զբոսնում են քաղաքում, տեսնում են, որ նույնիսկ այդ սկուտեր քշողները առնվազն այդ 1106-ից մի 10 անգամ ավել են Շինարարությունում ինչքան են աշխատում։ Այդ մարդիկ Հայաստանում գրանցված չեն, հարկ չեն վճարում։ Արդ երևույթ սա կոլոսալ, գրանդիոզ կոռուպցիոն սխեմա կարող է լինի։ Գրանդիոզ տրաֆիկինգային սխեմա կարող է լինի։ Այնտեղ այդ մարդկանց հավաքագրում գալիս են Հայաստան։ Հայաստանում այդ մարդկանց աշխատանքով են ապահովում եւ մի լումա հարկ չեն վճարում առնվազն Արնվազն է 1000-ից մի 10-15 անգամ, եթե ոչ 20 անգամ կամավելի շատ թվով մարդիկ։ Եթե այսքան ջանասիրաբար կառավարությունն ուզում է արտագնա աշխատանքի մեկնողներին հարկի ներգնա եկած, այստեղ խոպան եկածներին ինչու չի հարկում։ Ինչ է արել 23 թվականին կառավարությունը, առավել քան 25000 քաղաքացիների Հնդկաստանի Հանրապետությունից, որոնք միգրացիոն ծառայության տվյալներով Հայաստան են եկել հարկային դաշտ բերելու ուղղությամբ։ Շնորհակալություն։ Համեցեք։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետը, համեցեք, պարոն վարչապետ։ Պարոն Խաչատրյան, տեղից շարժականքի։ Չէ, տեղից շարժականքի։ Նախապես եմ ասում։ Շնորհակալ եմ, պարոն Խաչատրյան, հարցի համար եւ նախ եկեք արձանագրենք, եթե ձեր ասած տվյալը, որովհետև ձեր հարցը երկու մասից էր բաղկացած, մեկը, որ պետությունը պարտավոր է աշխատանքի պայմաններ ապահովել, եթե ձեր հարցի տրամաբանությունը ամբողջությամբ հենց ձեր ասածի նման էլ ընդունենք, այդ նշանակում է, որ Հայաստանում հազարավոր աշխատատեղեր կան, այսինքն եթե ուրիշները գալիս են Հայաստանում իրանց կողմից արտագնա, մեր կողմից ներգնա աշխատանքի, այդ նշանակում է Հայաստանի Հանրապետությունում կան աշխատատեղեր։ Սա եկեք արձանագրենք։ Եվ իմիջիայլոց պարոն Ղազարյանի բարձրացրած հարցի կապակցությամբ ասեմ, որ երբ որ ես իմ մարզային այցերի ընթացքում շատ դեպքերում այցելում եմ դպրոցների, մանկապարտեզների շին հրապարակներ, տեսնում եմ, որ այնտեղ մեր մարզերում նաև օտարերկրյա քաղաքացիներ են աշխատում եւ այստեղ դպրոցներ են կառուցում, մանկապարտեզներ են կառուցում եւ երկու օր առաջ տարածքային զարգացման հիմնադրամի եւ ճանապարհային դեպարտամենտի հաշվետվությունն էին քննարկում եւ ոլորտի որպես կարեւորագույն խնդիրներից մեկը արձանագրվում էր աշխատուժի պակասը եւ աշխատուժի բացակայությունը։ Ինչ վերաբերում է ձեր բարձրացրած հարցին, ես կարծում եմ, որ դա մի հարց է, որով այո, մենք լրջորեն պետք է զբաղվենք եւ լրջորեն զբաղվում ենք։ Այդ մանրամասներին ես ճիշտն ասած ճիշտ է փող վարչապետ ինձ 1-2 տվյալ հաղորդեց, բայց այսպես ասած փորձագիտական մակարդակով այս պահին պատրաստ չեմ պատասխանել, բայց բարձրացված հարցը լեգիտիմ եմ համարում։ Եվ իհարկե մեր մարմինները պետք է զբաղվեն դրանով եւ պետք է հարկային դաշտում լիարժեք կարգ ու կանոն հաստատվի։ Միայն մի նրբության մասին ասեմ, որ այն մարդիկ, ովքեր Հայաստանում անհատ ձեռնարկատիրոջ աձի են գրանցել եւ գործում են միկրոձեռնարկության ոլորտում, նրանք այդ թվի մեջ չեն մտնում, բայց ելի եմ ասում,
ավելի մանրամասն չեմ ասում գրավոր ուղարկեք, այդ բանավորն էլի գիտություն կընդունենք եւ կփորձենք ավելի մանրամասն պատասխանել։ Պարոն Փաշնյան, հիմա աշխատանքի էկոնոմիկա, ստրուկտուրալ գործազերկություն, աշխատուժի առաջարկ եւ պահանջարկ, դրա մեջ չխորանանք։ Ակնհայտ է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները երկրից մեկնում են, որովհետեւ այստեղ իրենց աշխատանքի իրավունքը չեն կարողանում իրացնել։ Աշխատանքի էկոնոմիկայի մասին կարող ենք խոսենք, բայց այդ դեպքում իմ միջոցին ցող մի քիչ ավելի ժամանակ ուղարկեմ։ Ես ասում եմ ոչ թե ինչ եք անում, այլ ինչ եք արել։ 20,000-ից ավել մարդ եկել է Հայաստան։ Այդ 20,000-ից ավել մարդիկ ուղակի առավոտյան չեն վերկացել, գլոբուսը չեն պտտել եւ Հայաստանը չեն տեսել։ Այնտեղ կան հավաքագրման կենտրոններ, ստեղ վստահաբար պետք է լինեն ընդունման կենտրոններ։ Չի կարող 25,000 հոգի գա, ընդհանրապես 1,000 հոգին աշխատի եւ պետությունը չտեսնի, որ 25,000 մարդ աշխատում է եւ հարկ չի վճարում։ Ով է պատասխան տալու այս իրավիճակի համար։ Մեր հայրենակիցներին պատասխանենք հարկել, այս մարդիկ գոնե մի տարի չեն աշխատում։ ԱԶԵ-ի հետ կապված ես ԱԶԵ-ի մասն եմ հարցում արել, ընդհանրապես անցյալ տարվա համեմատ 7,000-ի կարգի ավել ԱԶԵ-ի գրանցվել Հայաստանի Հանրապետությունում։ Ցավոք սրտի քաղաքացիության մասին պատասխան չի եկել։ Բայց ԱԶ-ներով սա փակել հնարավոր չի։ Թվերը էականորեն տարբերվում են։ Առերևույթ սա խոշոր ընդհատակյա բիզնես է։ Պարոն Խաչատրյան, իրականում ինչ են կարել հարցին ավելի հեշտ է պատասխանել, որովհետև բազմից սառույթ ունեցել եմ ասելու, որ 2018 թվականից մինչև այսօր 150-160 սեզոնից կախված 180,000 աշխատատեղ է ստեղծվել Հայաստանի Հանրապետությունում։ Եվ շատ լավ, չէ, բայց ձեր հարցը առաջին հատվածով վերաբերվում էր Հայաստանում աշխատելուն, աշխատանքի իրավունքին։ Եվ Հայաստանի միջին աշխատավարձը աճել է, եւ աճել է էականորեն։ Այսօր էլ ընդ որում պետական եկամուտների կոմիտեի եւ վիճակագրության կոմիտեի մեթոդաբանությունները տարբերվում են, եւ բայց այսօր էլ եկամ երեք վիճակագրության կոմիտեն միջին աշխատավարձերի վիճակագրությունը հրապարակել է եւ 57-60% առնվազն միջին աշխատավարձը Հայաստանի Հանրապետությունում աճել է։ Եվ նաեւ մենք գիտենք նաեւ, որ արտագնա աշխատանքի մեջ ինչ որ առումով իներցիոն տրամաբանություն էլ կա։ Ակնհայտ է, որ Հայաստանի Հանրապետությունում ես չեմ ասում, որ բոլոր իրանց սրտի ուզած եւ երազանքի աշխատանքը կարող են գտնել, բայց ակնհայտ է, հենց ձեր ասածը վկայում է, որ Հայաստանում աշխատատեղեր կան։ Երկրորդ հատվածով էլի ասում եմ, հարցը լեգիտիմ է, հարցը ուշադրության արժանի է, հարցը պատասխանի արժանի է, պետք է այո խորանանք, պատասխանենք։ Ձեր ասած ԱԶ-ները 7,000-ը իրականում փոքր թիվ չի, բայց ելի եմ ասում, ես չեմ ուզում հիմա ձեզ հակառակը ապացուցեմ, եթե հակառակը ապացուցելու ապացույցներ ունենամ, կփորձեմ։ Այս պահին ասում եմ, մի գիտություն եմ ընդունում ձեր հարցը, չեմ ասում գրավոր ուղարկեք եւ այլն, չնայած չել խանգարի գրավոր, չէ, երկրորդ հատվածով, բայց մենք հարցին ըստ էության պատասխան կփորձենք ձևակերպել, որտեղ դա կարևոր է նաև մեզ համար, որտեղ այն, որ դուք ասում եք հիմա, այդ նույն բանը ես ասում եմ մեր աշխատանքային քննարկումների ժամանակ, կամ գրեթե նույն բանը։ Շնորհակալ եմ։ Արփինե Դավոյան,